Պաշտպանության նախարար Արշակ Արաբյանը հանդիպել է 44-օրյա պատերազմում զոհված անհայտ կորած կամ գերության մեջ հայտնված զինծառայողների եւ քաղամորականների հարազատներին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են անհայտ կորած զինծառայողների որոնողական աշխատանքներին, նաեւ զոհվածների շիրիմների բարեկարգմանը վերաբերող հարցեր։ Պաշտպանության նախարարը ճանոթացել է հանդիպման մասնակիցների կողմից բարձրացված խնդիրերին ու մտահոգություններին եւ պատասխանել նրանց հարցերին։ Արشا Караպետյանը վստահեցրել է, որ նշված խնդիրները գտնվում են ինչպես իր, այնպես էլ Երկրի վարչապետի եւ ամբողջ կառավարության անմիջական ուշադրության կենտրոնում, եւ դրանց լուծման վերաբերալ պատասխանատու ստորաբաժանումների ղեկավարներին տրված են հստակ հանձնարարականներ։ Ձմացույների գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանն ընդունել է Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավար Թիերի Ռիբոին։ Հանդիպման ընթացքում կողմերը բարձր են գնահատել Հայաստանի զինվաճույերի եւ Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գործակցությունը, նախանշել դրա արդյունավետության բարձրացման ուղղված հետագա հայելերը, քննարկել առաջիկա համատեղ ծրագրերն ու գործակցության նոր ուղությունները։ Հատուկ ուշադրություն է դարձվել միջազգային մարդասիրական իրավունքի վերաբերյալ Հայաստանի զինվաճույերի դասընթացների կազմակերպման, գիտական մեթոդաբանական ապակմուկների իրականացման հարցերին։ Զանգվել են ժամկետներ։ Արտակ Դավթյանը կարևորել է Կարմիր Խաչի դերը 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում անհայտ կորած, գերեվարված ինցարայողների եւ քաղաքացիական անձնաց ճակատագրերի պարզաբանման գործում։ Իր հերթին Թիերի Ռիբոնը նշել է, որ պատվիրակություն՝ նիժ լիազորությունների շրջանակներում, անում է առավելագույնը վերոնշել հարցին լույս տալու համար։ Հայաստանի Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում բարեփոխումների հայեցակարգի վերջնից դրույթների իրականացումն ապահովող ծրագիր ժամանակացույցի միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը, որի ընթացքում ներկայացվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում բարեփոխումների հայեցակարգի հաստատման գործընթացը, քննարկվել հայեցակարգի իրականացումն ապահովող ծրագիր ժամանակացույցի միջոցառումները։ Հանձնաժողովի նախագահ Պաշտպանության նախարար Աշակարապետյանը նիստի մասնակիցներին Հողորձ ընդդացի ամփոփման եւ Հանզանջողովի հետագա շղթաների գազմակերպման վերաբերյալ Ազգային ժողովի պաշտոնության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը հոկտեմբերի 19-ին նիստում քննարկել է Հանզանջողովի նախագահի տեղակալի ընտրության հարցը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցությունը կրկին առաջադրել է Արթուր Ղազինյանի թեկնածությունը։ Քննարկումների արդյունքում Արթուր Ղազինյանը չի ինտերվալ Հանզանջողովի նախագահի տեղակալ։ Զոհված վիրավորում եւ կամ հաշմանդամություն ստացած ինձարայողների ընտանիքների անդամները, պատերազմի ցորцоղության մասնակից կամավորականները, տեղահանվածները արդեն 4 ամիս շարունակ հնարավորություն ունեն օգտվելու պետական աջակցությամբ Կյանքի կոչված հոկեբանական աջակցության ծրագրից, որով ոչ միայն մատուցվել է 6200-ին մոտ հոկեբանական աջակցության ծառայություններ։ Հոկեբաների թիմը ակտիվ աշխատանքներ է իրականացնում նաեւ մարզերում։ Ծրագիրը իջավարտին կմոտենա այս տարվա դեկտեմբերին։ Մենք հույսուն ենք, որ մինչև տարեվերջ դեռևս կա 2-2% ամժամանակ հատված, մեզ քաջողվի շանսը թիվը հասնել մոտ ապես 9000-ից ավել, մոտ 1.50000 շանս, որի ընթացքում մենք կարողանանք այսպես ասած պանագրաին պարտավորսերը ամբողջությամբ կատարել պետական նկատմամբ եւ ակնկալել, որ ծրագիր կունենա շարունակություն։ Անտրվել են մոտ 60 հոկեբաններ, որոնք այս պահին աշխատում են Հանրապետության բոլոր մարզերում ձրագրի պատասխանատուները նկատում են իրականում քաղաքացիների մասնակցության ցածրը եւ կան շատ-շատ քաղաքացիներ, շատ որոնք աշկանվում են հոկեբաներին դիմել։ Ինչի՞ արդյունքում մարտկաց most սթրեսը կարող է խորանալ եւ այլ դրսեւորումներ ունենալ։ Ոստի մասնագետները նաեւ կոչ ենանում օգնել գտնել հոկեբանական աճակցության ծրագիր ունեցող քաղաքացիների։ Ես կուզենայի օգտվելով առիթից մեր հետևորդներին ասել, որ եթե դուք նկատում եք, որ մարտը ձեր շրջապատում պատերազմի հետ առնչվող որևէ անձ ունի ուշադրության դժվարություններ, դรามատրության փոփոխականություն, անկումային կամ ասենք ճապից ավելի դեր ուրախ դรามատրություն որը շեշտակի փոխանցվում է բացասականի։ Եթե դուք նկատում եք, որ նրա մոտ արկա է ադագնապայնություն, դեր զգոնություն, շատ կտրուկ է վերաբերվում հարցերին, անսպասելի ռեակցիաներ է ունենում հաճախ, եթե դուք նկատում եք անկհնություն Կամ ասենք այնպիսի ապրումներ տრავմայի հետ կապված, որոնք որ նրանց ցույց են տալիս ապրել իրականության կյանքում, ապա մենք խորդ կտանք, որ վստահեցնում եմ ձեզ, հոգեբանական ծառայությունը կարող է միայն օգտակար լինել, այն չի վնասելու ձեզ։ Պատերազմի մասնակիցների զգալի մասը դեռևս գտնվում է ծառայության մեջ, ուստի անելիքները դեռևս շատ են հենց այս Տիրախային լեսարանի հետ։ Տավալ հիմնավորման bel հոկեբանները կարևորում են ծրագրի շարունակականությունը։ Մասնագետները եւս մեկ անգամ են գծում են, շահառուն կարող է չզգալ, որ ինքը հոկեբանի կարիք ունի, սակայն միևնույն ժամանակ դա շատ լավ կարող է ընցալ նրան շրջապատող մարտիկ։ Ուստի նկատելի իս պետք է հուշել եւ ողորթել հոկեբանի մոտ։ Sonna Abunz Friius ազատ լուրեր։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության աշխատակիցները հանձավորության դեմ պայքարի համատեքստում իրականացած տարաբնույթ եւ տակտիկապես համագարքված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձել են, որ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հետախննության եւ օպերատիվ հետախուզության վարչության բաժնի պետը նախնական համաձայնության գալով նույն բաժնի երկու օպերլիազորների հետ միավորելով իրենց ջանկերը իպաշտոնելիազորված լինելով իրականացնել հարկային վարչարարություն եւ ապահովել հարկային Ին պարտավորությունների կատարումը Երևան քաղաքում Ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող ընկերության հիմնադրի եւ փողտնորենի օկտին իրենց լիազորությունների շրջանակում ակնհայտ ապօրինի անգործության հարկային օրենսդրության on her dram kashark vorits anmichapes eto inchpes pashtornataran zink aynpesel kashark tvoge berrnevel yev bermanen yentarkvel azgayin anvtangutyan tsarayut katarvats anznakan khuzarkutyan operliazornerits meki motits haytnabervel yev argravvel e kasharkhi amboghj gumar a tsrarimech trvats vichakum batsi dranits zernarkvats operativ hetakhuzakan mijotsarumneri artyunkum parzvel e nayev vor nshvats operliazornerits meke 2021 tvakanin martit september amisnern nkats jamanakah hatvatsum yerevan khagakhom zernarkat irakan gortsunei ամսបաղ հինգ անձանցից պահանջել եւ ստացել է տարբեր չափերի գаշարքներ ինչպես նաեւ նախնական համաձայնության գալով իր բաժնի 1 օբերլիազորի հետ 2021 թվականի սեպտեմբերի 22-ին տնտեսվարողներից մեկի ներկայացուցչից ստացել են խոշոր չափերով 200000 հհ դրամ գаշարք գаշարք տալու եւ ստանալու դեպքերի արդիվ հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքով ձերբակ Եկամուտների կոմիտեի 4 պաշտոնատար անձինք, նրանց կաշառք տված անձանցից 3-ը, որոնց նախաքաննությամբ ծերկվելված ապածույցների հիման վրա մեծadrankի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Նույն օրը նրանց նկատմամբ կալանավորումը, որտեղ պաշխանման միջոց կիրառելու միջնորդություններ են ներկայացվել դատարան։ Կոռուպցիոն սխեմայի հնարավոր բոլոր դրվագները, դրանցում ներգրավված անձանց ամբողջական շրջանակա པարզելու եւ յուրաքանչյուր առարկային համարժեք քրեայ իրավական գնահատական խոհ անդրաժեշտ տվատարական գործողություններն ու օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է տնտեսվարող սուբյեկտներին իրենց գործունեությունը ցավալել բացառապես օրինական ճաշտում զերըպահ մնալ պետական տնտեսական հիմքերի կայունությանը սպառնացող կորոպցիոն տարաբնույթ դրսևորումների դեմ ներգրավվելուց եւ զգուշացնում որ ԱՊԻ քարժանանալու են ողջ հակազդեցության ցանուցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուց Ստանի հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով Ռուսաստանում շարունակվում է կորոնավիրուսով վարակման առավելագույն ցուցանիշի դարձումը։ Արդեն երկրորդ օրն է վարակման օրական թիվը գերազանցում է 34000-ը։ Եկրի բոլոր մարզերում նկատվում է վարակի աճ։ Մոսկվայում վերջին մեկ օրվա ընթացքում հայտնաբերվել է վարակման 6823 նոր դեպք։ Սանկտ Պետերբուրգում 3097։ Ռուսաստանում վարակվածների ընդհանուր թիվը գերազանցել է 8 միլիոնը։ Եկրում շփապատներ շարունակ դիտարկվում է հիվանդության տվյալը։ Փորձագետները սա բացատրում են բնակչության շարքում պատվաստման ծածրագարկակով եւ խիզ սահմանափակող միջոցների բացակայությամբ Աշխարհում մեկ օրում կորոնավիրուսային հիվանդությամբ տարակվել է 418278 մարդ։ Համավարակի սկզբից ի վեր կորոնավիրուսային ինֆեկցիայով վարակվածների թիվը հասել է 241893805-ի։ Մահացածների ընդհանուր թիվը համավարակի ամբողջ ընթացքում 4920661 է, առողջացածներինը՝ 219241456 մարդ։ Պարակակիրների թվում աշխարում առաջատար են Միացյալ Նահանգները, Հնդկաստանը, Բրազիլիան, Մեծ Բրիտանիան և Ռուսաստանը։ Ծանցահենը, որը յենթադրաբար Թուրքիայից է կոտրել է Միացյալ Նահանգների նախին նախագահ Դոնալդ Թրամփի Կայքի բաժիններից մեկը, ու այնտեղ տեսանյութ հրապարակել Թուրքիանախագահ Ռեջեփ Թայպերտոգանի մասնակցությամբ։ Հաքերային հարձակմանը յենթարկվել Կայքի յենթադոմենը, որն օգտագործում են Թրամփին աճակցող քարոզարշավիրականացնող աշխատակիցները, որոնք տարբեր գործողությունների կողեր են անում՝ խնդրագրել, ստորագրել եւ այլն։ Ինչպես նշվում է տվյալ ծանցահենը, Կայքի այդ վոմ արդեն 3-րդ ամիս Korlovkayum Arrevangelen YHK հատուկ դիտորդական առաքելության ներկայացուցիչներին այդ մասին հայտնում են Դոնբասում երրակողմ կոնտակտային խմբի ուկրաինացի ներկայացուցիչները Կիևը կողմի արել միջազգային հանդրությունը մասնավորապես Նորմանդիա ֆորմատի երկրներին միջադեպին համապատասխան գնահատական տալ նշվում է որ նրանց ճանապարը փակվել է կապույտ մեխենայի միջոցով որի վրա դրված է եղել Դոնեցկի ժողովրդական հանրապետություն եւ որի մոտ երկու զինված անձինք են եղել անջատողական ուժերի ներկացոչիչներ։ Վերջիններս ԵԱՀԿ դիտորդներին ասել են, որ չեն թողնի նրանց, քանի որ դեռ չեն ազատել իրենց խմբապորման երկու անդամներին, որոնց Ուկրաինացի զինվորականները ձերբակալել էին հոկտեմբերի 13-ին Զոլոտոյե բնակավայրում։ Հոկտեմբերի 27-ին Թեհրանում Աфghanստանի հարևան պետությունների արտաքին գործերի նախարարները կքննարկեն Աфghanստանի ներառական կառավարության ձևավորման աճակցելու հարցերը։ Այդ մասին հայտարարել է Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայեդ Խաթիբզադեն։ Ըստ նրա հանդիպման օրակարգում երկխոսության շարունակումն է, որի առաջին փուլն ավարտացվել է արցանց ձևաչափով։ Հաղորդվում է, որ ներկա կլինեն Իրանի, Չինաստանի, Պակիստանի, Տաջիկստանի, Թուրքմեստանի և Ուզբեկստանի արտգործնախարարները ռադությունների ղեկավարները Կորեական ժողովրդական դեմոկրատական հանրապետությունում փորձարկված կարչ հերը հաղորդակցության բալիստիկ հրթիռը 430-ից 450 կմ տարածություն է հաղթահարել հասնելով 60 կմ բարձրության։ Այս մասին հայտնում է հարավկորեական ցորակալությունը, ըստ որի դա Սոզանավերի բալիստիկ հրթիռ է եղել։ Արցակումը տեղի է ունեցել այսօր առավոտյան Համգյոն Նահանգի Արևելյան հատվածից։ Ճապոնական ծովի ուղությամբ։ 6.3 մագնիտուտով երկրաշարժ է գրանցվել Հունաստանի ափի մոտ։ Էպիկենտրոնը գտնվել է գրետե կղզու Իրաքլեոն քաղաքից 308 կիլոմետր դեպի արևելք։ Թուրքիայի Արտակար կիրավիճակների վարչությունը հայտնել է երկրի հարավում 6 մագնիտուտով երկրաշարժի մասին։ Վարչության տվյալներով երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է միջերկրական ծովում 36 կիլոմետր խորությունում։ Տուժածների եւ ավերումների մասին տեղեկատվություն չի ստացվել։ Ճապոնիայի կառավարությունը հետևում է ռուսական և չինական մարտական նավերի գործողություններին, որոնք մասնակցում են համատեղ ռազմածովային զորավարժություններին։ Ավելի վաղ ճապոնիայի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր, որ ռուսաստանի ռազմածովային նավատորմի և Չինաստանի ռազմածովային ուժերի ناوی ամցումը տեղի է ունեցել միջազգային նորմերին համապատասխան։ Ջրային սահմանների խախտում չի գրանցվել։ Օկտեմբերի 19-ի ժամը 11:00-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 284237 դեպք, որոնցից 255821-ը առողջացած, 5842-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այսปահին հաստացի բուժում է ստանում 21339 ռացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1910201 թեստավորում։ Այսպես ո 3-ը կատարվել է 12933 թեստավորում, որից հաստատվել է coronavirus-ային հիվանդության 1054 նոր դեպք։ Ունեն 889 առողջացած 37 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ ռացիենտն ունեցել է coronavirus-ային վարակ, սակայն մահվраяի հասել այլ հիվանդության պատճառով։ Այդ դեպքերի ընդհանուր թիվը 1235 է։